Code Republic Lab-ը ակադեմիայի հետազոտությունների և զարգացման բաժին է, որը հնարավորություն է տալիս մասնակիցներին զարգացնել գործնական հմտությունները տարբեր բնագավառներում։ Lab-ում կազմակերպվում են կարճաժամկետ պրակտիկաներ, ինթերնշիփներ ակադեմիայի բոլոր ուսանողների համար, սակայն լավագույններին հնարավորություն է տրվում նաև դառնալ Lab-ի լիիրավ անդամ։ Իսկ արդեն որպես Lab-ի լիիրավ անդամ մասնակցում են զանազան բարդ ակադեմիական նախագծերի, որոնք իրենց մեջ ներառում են մեքենայական ուսուցման, ձայնի մշակման և այլ նախագծեր։ Ես ակադեմիայում սովորում եմ 2022 թվականի ապրիլից, արդեն մոտ 6 ամիս է և սովորում եմ Python-ի խմբում։ Ակադեմիայում ինձ հնարավորություն ընձեռվեց զարգացնել իմ գործնական գիտելիքները, այդ թվում մասնակցելով Code Republic Lab-ի կողմից կազմակերպված պրոյեկտներին։ Մասնակիցներին հանձնարարվել է նախագիծ Photoshop կլոն, որը իրենից ներկայացնում է բազմաֆունկցիոնալ ծրագիր, նախատեսված նկարների հետ աշխատանք կատարելու համար։ Նախագիծը հանձնարարվել է իրականացնել C++ կամ Python ծրագրավորման լեզուներով, մասնակիցները ընտրել են Python ծրագրավորման լեզուն։ Lab-ի շրջանակներում ստեղծել ենք ֆոտո էդիտոր և այն հնարավորություն է տալիս օգտվողին որոշակի նկարներ ձևափոխել։ Որոշակի խզբզոցներ կատարել դրանց վրա, ռետինի հնարավորություն կա, կարող է շրջել նկարը 90 աստիճան աջ կամ ձախ։ Ինքնուրույն նաև հնարավորություն ունի նկարի վրա ավելացնել որոշակի ֆիլտրեր։ Այս պահին ունենք գրած 4 ֆիլտրեր, բայց հետագայում դրանց քանակը բնականաբար կավելացնենք։ Ծրագիրը բաղկացած է 3 հիմնական մասերից՝ menu bar, scribble area և tools։ Menu bar-ը դրանք մենյուներ են, որոնք իրենց արդեն պարունակում են ենթամենյուներ։ Scribble area-ն user-ին հնարավորություն է տալիս օրինակ նկար upload անել, վրան նկարել, նկարածը մաքրել, ինչ-որ crop-ներ կատարել, resize-ներ կատարել, իսկ tools-ը իրանից ներկայացում է հենց այդ գործիքակազմը, օրինակ pen-ը, retina և այլն։ Օգտագործել են երրորդ կողմի գրադարաններ, դրանցից են OpenCV-ն, NumPy-ը և Pile-ը։ Իրականում տարածված միֆ կա, թե գրադարանները ամբողջությամբ ապահովում են այն բոլոր թուրերը, որ ծրագրի շրջանակում օգտագործելու համար անհրաժեշտ է, բայց դա այդքան էլ այդպես չէ։ Իրականում գալիս են այնպիսի պահեր, երբ որ դու ինքդ պետք է մտածես այն ալգորիթմը, որը ուզում ես իրականացնել, որովհետև ուղղակիորեն տվյալ գրադարանները support չեն անում այն, ինչ որ դու ուզում ես։ Ամբողջ նախագծի ընթացքում մասնակիցների հետ ունեցել եմ հանդիպումներ, որի ընթացքում քննարկել ենք առկա խնդիրների լուծումները և հետագա մեր անելիքները։ Ընթացքում եղել են հարցեր, որոնց լուծումը ալգորիթմական տեսանկյունից բավականին բարդ է եղել, նույնիսկ եղել է իրավիճակ, որ մտածել եմ հրաժարվենք այս կամ այն ֆունկցիոնալից, բայց մասնակիցները չեն հրաժարվել, չեն նահանջել և կատարել են իրենց առջև դրված պահանջները։ Մեր ծրագրում մատիտ օգտագործելու համար վերասահմանել ենք mouse move event ֆունկցիան։ Բառն ինքնին արդեն հուշում է, թե ֆունկցիան ինչի համար է նախատեսված։ Օգտագործում ենք QPainter կլասը, որին փոխանցում ենք նկարը, թե որի վրա պետք է երևա մեր նկարածը, եւ օգտվում ենք նաեւ QPaint կլասից, որին փոխանցում ենք մեր մատիտի հաստությունը եւ գույնը եւ կանչում ենք QPainter-ի draw line ֆունկցիան, փոխանցելով մկնիկի սեղմման կոորդինատները եւ հետագիծը։ Ծրագրի շրջանակներում տեքստի մուտքագրումը կատարվում է առանձին պատուհանի միջոցով և օգտագործողը կարողանում է ընտրել գրել տվյալ տեքստը, որը որ ուզում է դնել նկարի վրա եւ ընտրել նրա չափսը, ֆոնտի ձևը եւ գույնը եւ նաեւ կարողանում է տեքստը դարձնել bold կամ underline կամ italic։ Նկարի շրջումը կատարելու համար օգտվում ենք QTransform կլասի rotate ֆունկցիայից, փոխանցելով 90 դեպի աջ շրջելու համար եւ -90 դեպի ձախ շրջելու համար։ Իսկ նկարի resize-ը կատարվում է OpenCV մոդուլի համապատասխան
resize ֆունկցիայից, որին փոխանցում ենք արդեն իսկ user-ի կողմից մտքագրված լայնությունը եւ հստությունը։ Տեքստի կամ խզբզոցի ջնջումը կատարվում է երկու եղանակով։ Առաջին եղանակը դա transparent eraser-ն է եւ հենց սովորական eraser-ը։ Transparent eraser-ի կարևորագույն հատկությունը այն է, որ նկարի վրա խզբզոցը ջնջելու ժամանակ նկարը ընդհանրապես չի վնասվում։ Երկրորդը հնարավորություն ենք տվել նաեւ user-ին, որ նա կարողանա ջնջել նկարը, այսինքն այդ ջնջված հատվածում սպիտակ ֆոն ավելացնելով։ Եվ ինչ որտեղ դա հարաբերություն է, որովհետև user-ը հնարավոր է որ ինչ որ մի մաս նկարի ջնջելու համար ուղղակի ուզում է այն սպիտակեցնել, որպեսզի չերևա։ Արդյունքը ըստիս բավականին լավ է, հաշվի առնելով ուսանողների կողմնակից զբաղվածությունները, նույն ակադեմիական դասերը, քննությունները եւ այլն։ Սակայն մասնակիցների աշխատասիրության հաշվին կարողացանք ավարտին հասնել նախագիծը։ Պրոյեկտը ավարտելուց հետո չեմ ուզում շտապել մասնակցել ինչ-որ գործնական internship-երի, նպատակս է ընդունվել Google որպես Python backend developer։ Իրականում այս պահին ակադեմիայից դուրս չեմ պատկերացնում ինձ, որովհետև շատ ամեն ինչ հոգեհարազատ է դարձել այստեղ։ Ես Picsart ակադեմիայում ավելի շատ ժամանակ եմ անցկացնում, քան իմ տանը։ Ու մի տեսակ չեմ կարողանում պատկերացնել, որ այդ ակադեմիայից հետո դեռ չեմ պատկերացնում, բայց Picsart ակադեմիայում բավականաչափ գիտելիքներ ստանալուց հետո կփորձեմ դիմեմ որոշ կազմակերպություններ, հույս ունեմ իմ մոտ կստացվի եւ ինչու՞ չէ նաեւ հենց Picsart։